Bankhaar kapit, hoe kan dat? Gaan vrem. Bankhaar kapit, as ink, mink met kaboloris, et die kaai kan om nere pahin, chika eli, zeer gembaktsan aanthame, meer gembaktsan aanthame, woorde palets kine, anno joof, palon bakshanov die melof, jete nemana tip, vera ber moun kaline, lu menki manak mez wons enk bom, bets, wons kaalia, mez kanoche, dahlichum, bakshazan, asel desi anno, palon bakshan, eta, sens enk varvelu yare, sens enk ashkatelu miyase, uzem haskana mwaki, khanshum em karki heravirek. Ուրեմն խնդրում եմ նիստերը ավականու բոլոր անդամներին, որ նիստերի ժամանակ չխանգարել մեր օրակարգի քննարկման հարցերը եւ խնդրում եմ իրար նկատմամբ լինել հարգանքով։ Ները, որոնք դուք տալիս եք խորհրդատվություններ եւ մակուլատուրը ավելացնելու համար, այդ գումարներով կարող եք այդ հողակի բնակելի նշանակություն ունեցող հողակտորի վրա բնակելի շինություններ կառուցել եւ մարդիկ անօթևան վիճակում չապրեն։ Եթե դուք խորհրդի կարիք ունեք, մեծ սիրով մենք կխտանք։ Հարգելիներս, մեր քաղաքում համոզված եղեք, էլեկտրական հակ Պաստանցիաները անհրաժեշտ են։ Մեր քաղաքին անհրաժեշտ է նորմալ հոսանքի սնուցում։ Մենք նաև դրա մասին պետք է հոգեն։ Մեր քաղաքին անհրաժեշտ է նորմալ հոսանքի սնուցում, որը իր հնարավորությունները եւ իր ամբողջ հիմնարկությունը։ Բայց ես ձեր հետ չեմ խոսում եւ չենք էլ ուզում ձեզ լսենք։ Ձեզ լսեցինք, ավարտեցինք։ Մենք էլ մեր կարծիքն ենք հայտնում։ Եվ խորհուրդ ենք տալիս օրակարգը լավ ուսումնասիրել, նոր արտահայտվել։ Ով է ապահովագրված այն բանից, որ այդ ընկերություններն այդ հողատարածքը գրավ չեն դնի, չեն վերցնի իրենց համար ցանկալի գումարներ եւ նորից ու նորից մեր հայրենական հողը չի հայտնվի արտասահմանցիների ձեռքում։ Ուզում եմ դուք էլ մոտիկից ծանոթանաք։ Ես իրավունք ունեմ ելույթի եւ այդ ելույթը տևում է 5 րոպե եւ ընդհատելու իրավունք որևէ մեկը չունի։ Այնպես որ խնդրում եմ ռեպլիկները պահեք ձեզ։ Ավարտեցիք։